Անցյալ հաղորդման ընթացքում մենք համառոտ կերպով ներկայացրեցինք հետնիկիական շրջանի դավանաբանական պայքարի առաջամարտիկ Աթանաս Մեծի կյանքը եւ գործունեությունը։ Ինչպես նաեւ Սուրբ Հոգու Աստվածության դեմ ուղված հոգեմարտության կամ մակեդոնականության աղանդի ընդհանուր գծերը եւ Սուրբ Հոգու Աստվածաբանության հիմնական դրույթները։ Անցյալ հաղորդման էական կետերը հետեւյալն էին։ Առաջին Սուրբ Աթանասը եղել է ոչ միայն այն սրբազան անոթը, որով մեզ տրվեցին Նիկիոս Սուրբ հավատքի դավանական սահմանումները, այլև եղել է այդ դավանությունն իր ողջ խորությամբ բացահայտողը, ինչ որ իմաստով Սուրբ Աթանասն ուղափառ դավանության կամ ուղափառության հիմնադիրն է, եւ պատահական չէ, որ եկեղեցական ավանդության մեջ Սուրբ Աթանասն անվանվել է ուղափառության հայր կամ ուղափառ հավատքի սյուն։ Երկրորդ, հոգեմարտությունը կամ մակեդոնականությունը, որն է Սուրբ Հոգու համագոյության եւ կատարյալ Աստվածության նսեմացումը կամ ժխտումը, դատապարտվել եւ նզովվել է 381 թվականի Կոստանդնուպոլսի երկրորդ տիեզերական ժողովի կողմից, որը վերահաստատեց Նիկիո հավատքը եւ հրճակեց հոր, որդու եւ Սուրբ Հոգու համագոյությունը։ Երրորդ, համաձայն եկեղեցու հայրերի Քրիստոսի փրկագործությամբ աշխարում հաստատված է Քրիստոսի եկեղեցու նոր եւ կատարյալ իրականությունը։ Եթե Քրիստոս եկեղեցու, այսինքն իր խորհրդական մարմնի գլուխն է, ապա Սուրբ Հոգին նա է, ով լցնում է Քրիստոսով փրկագործված առարչությունը։ Չորրորդ, հոգեգալուստը բանի մարմնավորման հետևանքն է։ Արարածը կարողություն է ստանում կրելու Սուրբ Հոգին, եւ նա գալիս է աշխարհ և իր ներկայությամբ լցնում եկեղեցին, որ փրկագործվել և սրբագործվել է Քրիստոսի արյամբ։Նիկեական հավատքի հիմնադրույթներին ծանոթանալուց հետո շատ կարևոր է անդրադառնալ Սուրբ Գրային վկայակոչություններին մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածության վերաբերյալ։ Մինչ այդ վկայակոչություններին անդրադառնալը, վերհիշենք Նիկիական հանգանակի Քրիստոսաբանական հատվածի սկզբի մասը. «Հավատում ենք մեկ Տեր Հիսուս Քրիստոսին, Աստծո որդուն ծնված Հայր Աստծուց միածին, այսինքն հոր էությունից. Աստված Աստծուց, լույս լույսից, ճշմարիտ Աստված, ճշմարիտ Աստծուց, ծնունդ եւ ոչ արարած, նույն ինքը հոր բնությունից, որով ամենայն ինչ եղավ երկնքում եւ երկրի վրա, երևելիներ եւ աներևույթներ, որ մեզ մարդկանց համար եւ մեր փրկության համար երկնքից իջնելով մարմնացավ, մարդացավ, Սուրբ Հոգով կատարելապես ծնվեց Սուրբ Կույս Մարիամից, որով վերցրեց մարմինը, հոգին եւ միտքը, և ամենայն ինչ որ ունի մարդը ճշմարտապես եւ ոչ կարծյոք, չարչարվեց, խաչվեց, թաղվեց, երրորդ օրը հարություն առավ, նույն մարմնով ելավ երկինք եւ նստեց հոր աջ կողմում, գալու է նույն մարմնով եւ հոր փառքով դատելու կենդանիներին եւ մեռյալներին, ում թակավորությունը վախճան չունի։ Հավատո հանգանակը, որը Սուրբ Գրային հայտնության խոստովանական խտացումն է, նախ եւ առաջ հաստատում է, որ Հիսուս Քրիստոս հոր էությունից ծնված Աստծո միածին որդին է։ Ծնունդ նշանակում է անժամանակ պատճառականություն եւ ոչ թե ժամանակային առաջացում։ Որդին արարած չէ, այլ անքնին հոր հարազատ ծնունդը, որ բոլոր հավիտյաններից առաջ եւ մշտընջենավորապես ծնված է հորից։ Քրիստոս Աստված է Աստծուց, լույս լույսից, ճշմարիտ Աստված, ճշմարիտ Աստծուց։ Այսինքն, երբ մենք դավանում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, առաջին կարևորագույն կետը նրա Աստվածության խոստովանությունն է։ Քրիստոսի Աստվածության ժխտումը նշանակում է ժխտել քրիստոնեական կրոնն առհասարակ։ Միայն Աստվածային զոհաբերությունը կարող է ազատագրել մարդուն մեղքից։ Միայն Աստծո մահը կարող է ազատագրել մահվան անեծքից։ Այս ասելով մենք նկատի չունենք, որ Աստված խաչվել կամ մեռել է ըստ բնության, այլ ըստ փրկագործ տնօրինական միավորության։
ըստ իր մարմնի հետ անճառ միավորության, առանց Աստծո ճշմարիտ մարտհեղության մարդը չի կարող աստվածանալ։ Պետք է նկատի ունենալ, որ Քրիստոսի աստվածության դեմ հերետիկոսները, հատկապես արիոսականները, առաջ էին քաշում մարդկային տկարությունների մասին Սուրբ Գրային վկայակոչությունները։ Սակայն եկեղեցու հայրերը ուսուցանում են, որ Քրիստոսի մարդկային տկարությունների, այսինքն ճշմարիտ եւ իրական մարդ լինելու մեջ է քրիստոնեության ողջ իսկությունը։ Ճշմարիտ Աստված դարձել է ճշմարիտ մարդ, և մենք ճշմարտապես կարող ենք փրկվել։ Այս մասին Սուրբ Աթանասը գրում է. Ովքեր ցանկանում են չարարվեստաբար հասկանալ Աստվածային գիրքը, իրենց հայրենիությունը հաստատելու համար վկայակոչում են մարդուն վերաբերող խոսքերը Աստուծո որդու աղքատության մասին։ Սակայն այս նվաստ խոսքերի և գործերի մեջ է քրիստոնեության ողջ իսկությունը։ Արդ, եթե կարողանային լսել երանելի Պողոսի կորնթացիներին գրվածները, քանզի գիտեք շնորները մեր Տեր Հիսուս Քրիստոսի, որ ձեզ համար աղքատացավ, նա որ հարուստ էր, որպեսի դուք նրա աղքատությամբ հարստանաք, ապա երբեք չէին համարցակվի ասել, որդին նման չէ հորը, հատկապես իմանալով, թե ինչ է նրա աղքատության զորությունը և ինչ է նրա խաչի զորությունը։ Խոսելով Քրիստոսի մարդկային տկարությունների փրկագործ իսկության մասին, հայրերը մշտապես բացահայտել են նրա աստվածության ճշմարիտեությունը։ Այդ տկարությունները սոսկ մարդունը չեն, այլ մարդացած Աստծունը։ Այս մասին հայրերը խոսում են լուրջ սուրբգրային հիմնավորումներով։ Հատկապես կարևոր են Սուրբ Աթանաս Մեծի, Սուրբ Բարսեղ Կեսարացու, Սուրբ Գրիգոր Աստվածաբանի աշխատությունները այս մասին։ Այժմ անդրադառնանք Սուրբ Գրքին, այն, որ Աստծո որդին ճշմարիտ Աստվածը երևում է հետևյալ տեղիներից։ Սուրբ Գրքում նա բազմիցս անվանվում է Աստված։ Օրինակ Հովանու Ավետարանի նշանավոր սկզբում ասվում է. «Ի սկզբանե էր բանը, և բանն Աստծո մոտ էր, և բանն Աստված էր»։ Նա ի սկզբանե Աստծո մոտ էր, ամեն ինչ նրանով եղավ, և առանց նրա չեղավ ոչինչ, որ եղել է։ Նույն Հովանու Ավետարանում հիշատակվում են նաև Թովմաս առաքյալի խոսքերը ուղված հարուցյալ տիրոջը. «Տեր իմ և Աստված իմ»։ Հովանես Ավետարանիչը իր առաջին ընդհանրական թղթի 5-րդ գլխում ասում է. «Եվ գիտենք, որ Աստծո որդին եկավ և տվեց մեզ միտք, որպեսի ճանաչենք ճշմարիտ Աստծուն և լինենք ճշմարտի նրա որդու Հիսուս Քրիստոսի մեջ, քանզի նա է ճշմարիտ Աստված և հավիտենական կյանք»։ Պողոս Առաքյալը նույնպես մի շարք տեղերում Քրիստոսին անվանում է Աստված։ Հռոմեացիներին ուղված թղթում նա Քրիստոսին անվանում է օրհնյալ Աստված, հավիտենական բոլորի վրա։ Իսկ Տիտոսին ուղված թղթում Քրիստոս անվանվում է Մեծն Աստված։ Ընթերցենք այդ հատվածը։ «Եվ Աստվածպաշտությամբ ապրենք այս աշխարում, և ակնկալությամբ սպասենք երանելի հույսին և փառքի հայտնությանը, Մեծ Աստծո և Փրկչի Հիսուսի Քրիստոսի»։
հոր եւ որդու համապատվությունը իր ամբողջ խորությամբ բացահայտված է Հովանու ավետարանի 5-րդ գլխում։ Ընթերցենք մի քանի հատվածներ այդ գլխից։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս ասում է. Իմ հայրը մինչև այժմ գործում է, եւ ես էլ եմ գործում։ Ինչ որ հայրն է գործում, նրա նման նաեւ որդին է գործում։ Ինչպես հայրը հարություն է տալիս մեռյալներին եւ կենթանացնում, նույնպես եւ որդին, ում կամենում է, կենթանացնում է։ Ինչպես հայրը ունի կյանք իր մեջ, նույնպես եւ տվեց որդուն ունենալ կյանք իր մեջ։ Հովանու ավետարանում կան այլ բազմաթիվ տեղեր, ուր խոսվում է հոր եւ որդու համագոյակից կամ էակից լինելու, այսինքն նույն էությունը ունենալու մասին։ Օրինակ Քրիստոս ասում է. Ես եւ իմ հայրը մեկ ենք, որ հունարենում հնչում է «են սեմեն», այսինքն մեկ ենք էությամբ, կամ ես հոր մեջ եմ եւ հայրը իմ մեջ, կամ ինչ որ իմն է բոլորը քոնն է, եւ ինչ որ քոնն է, այն իմն է։ Սուրբ գիրքը խոսում է նաև Քրիստոսի հավիտենականության մասին։ Հովանու ավետարանում ասվում է, ոչ ոք երկինք չի ելել, եթե ոչ նա, որ իջավ երկնքից մարդու որդին։ Իսկ Մատթեոսի ավետարանը վկայում է նաև տիրոջ ներունակության, այսինքն ամեն տեղ, ամեն ուր լինելու մասին, ուր երկու կամ երեք հոգի հավաքված լինեն իմ անունով, ասում է Տերը, այնտեղ եմ ես նրանց մեջ։ Վերջապես Սուրբ գիրքը ներկայացնում է Աստու որդուն որպես աշխարհի արարիչ։ Նորից Հովանու ավետարանի նշանավոր սկզբում ասվում է. «Ամեն ինչ նրանով եղավ, եւ առանց նրա չեղավ ոչինչ, որ եղել է»։ Նույնն է նաեւ երկրորդում Պողոս Առաքյալը Կողոսացիներին ուղված թղթում. Քանզի նրանով հաստատվեց ամեն ինչ, որ երկնքում է եւ երկրի վրա, ինչ որ երևում է եւ ինչ որ չի երևում, թե աթոռներ, թե տերություններ, թե պետություններ, թե իշխանություններ, ամեն ինչ նրանով եւ նրա համար հաստատվեց, եւ նա առաջ է ամեն ինչից, եւ ամեն ինչ նրանով է կանգնած հաստատ։ Այժմ համառոտ կերպով անդրադառնանք նաև որդու Սուրբ Գրային անուններին։ Այս մասին խոսենք հետևելով Սուրբ Գրիգոր Աստվածաբանի լուսավոր ուսուցումներին։ Նա անվանվում է Որդի, Միածին, Բան, Իմաստություն, Զորություն, Պատկեր, Լույս, Կյանք, Ճշմարտություն, Սրբություն, Փրկություն, Հարություն։ Այս անունները պատկանում են Աստվածային էությանը, որը վեր է մեզանից և որը մեզ համար է։ Իսկ ինչ վերաբերում է նրա մարդեղությանը, մեզ հատուկ կամ բնորոշ անուններին, ապա դրանք հետևյալն են. Մարդ, մարդու որդի, Քրիստոս, ճանապարհ, Դուր, Հովիվ, Գար, Քահանայապետ, Մելքիսեդեկ։ Սուրբ Գրիգոր Աստվածաբանի խոսքերով էլ եզրափակենք մեր այսօրվա խոսքը։ Եթե գիտես որդու անունները, ընթացիր նրանցով, եթե նրանք բարձր են, ընթացիր երկնային ընթացքով, եթե մարմնավոր են, ապա նրան նմանվելով, ավելի լավ է ասել բացառապես երկնային ընթացքով, որպեսի դու էլ Աստված դառնաս, երկրից բարձրանալով մեզ համար երկնքից խոնարհվածի միջոցով։ Իսկ ամենից վեր և ամենից առաջ քննիր Աստվածը և չես մեղանչի վերին և ստորին անունների մեջ։ Հիսուս Քրիստոս նույնն է երեկ և այսօր մարմնապես
նմանապես էլ հոգևորապես, և հավիտյանս հավիտենից, ամեն։